Բարև Ժորժան, ձեր կրկին ես եմ Նարկը, և ինչպես տեսնում եք, ես այսօր նորից սարքել եմ այսպիսի плоский мир Ժորժան, որպեսզի ես բացեմ այս lucky բլոկները։ Ես արդեն մի քանի անգամ նկարել եմ այսպիսի վիդեոներ, ձեր այդ վիդեոները շատ են դուր եկել, և ես որոշեցի նկարել երրորդ մասը։ Ես նկարել եմ այս վիդեոյի առաջին մասը և երկրորդ մասը, ով չի նայել, անպայման նայեք, շատ հետաքրքիր։ ԵՒ ինչպես տեսնում եք, Ժորժան, այս մեկը արդեն այսպիսի մեծ է, շատ մեծ եմ սարքել այս մեկը, որպեսզի հետաքրքիր լինի և երկար։ Եվ Ժորժան, շուտով կլինի իմ ծննդյան տարեդարձը դեկտեմբերի 18-ին։ Եթե ուզում եք ինձ շնորհավորել, կարող եք կոմենտներում շնորհավորել, և եթե ուզում եք ինձ նվեր անեք, ամենալավ նվերը կլինի նա, որ մինչև իմ ծննդյան տարեդարձ հասնենք 150 բաժանորդ։ Եվ Ժորժան, մեզ ուղղակի մեկ բաժանորդ չի հերիքում, որպեսզի դառնանք 140 բաժանորդ։ Անպայման բաժանորդագրվեք, որպեսզի դառնանք 140 բաժանորդ։ Չմոռանաք դնել լայքերը, իսկ մենք գնացինք։ Եվ Ժորժան, գնացինք, առաջինը այսպես բացում ենք, առաջինը կով ընկավ, տեսնենք որից ավելի լավ բան կընկնի։ Հիմա սա ենք բացում, սա այսպիսի նետ ընկավ, այսպիսի նիզակ, չգիտեմ սա հայերեն ոնց է ասում, և Ժորժան, սա գրած է մոշնես 2, մոշնես 2, սա ուժեղացրած է, պես ասած, սա зачарованный է, դեռ սա լավ բան է, Ժորժան, սա լավ է։ Առաջինը շատ լավ էր, երկրորդը այսինքն։ Եվ նույն բանից ընկավ, այս մեկը նայենք, տեսնենք ինչ է, այս մեկը մոշ 1 է, այս ինչպես ասում եք, այս մեկը 2 է, այս մեկը 1։ Դա վատ է, այս մեկը ավելի լավն էր։ Հիմա բացում ենք նորից կապույտը, տեսնենք ինչ կա այստեղ։ Այսպես բացենք և Ժորժան, ոչխար, այդքան լավ բան չկա այստեղ, և տեսնենք մնացածը այստեղ ինչ կա։ Այսպես բացենք և Ժորժան, ինչպես դուք նկատել եք, ես արդեն քանի օր է վիդեո չեմ գցում, երեկ չեմ գցել և մյուս օրն էլ չեմ գցել, բայց shorts եմ գցել։ Եվ Ժորժան, դա նրանից է, որ դուք լայքեր չեք դնում, և իմ վիդեոները չգիտեմ արդեն ինչ վիդեո գցեմ։ Եվ Ժորժան, կարող եք կոմենտներում գրել վիդեոների տարբերակներ, ինչպիսի վիդեոներ կարող եմ նկարել, ես անպայման կնայեմ և կնկարեմ։ Եվ Ժորժան, ինչ այսպիսի բան ընկավ, տեսնենք ինչ է։ Այսպիսի փայտե բան, և Ժորժան 7 ուրոն տանում է փայտե այս թուրը։ Հիմա կիրկան, կիրկան 2 ուրոն է, էֆեկտիվնես 1 է, սա зачарованный է, սա էլ նեբես, սա այս մեկն էլ գրած է небесная карта, սա չգիտեմ ինչ է, ճիշտ ասած, ինչ зачаровка է։ Հիմա шелковое касание починка, սա էլ չգիտեմ ինչ է, բայց Ժորժան, սրանք зачарованный են, դա շատ լավ է։ Եվ Ժորժան, այս մեկը եկավ այստեղ, այս մեկը կարող ենք հիմա բացել, այստեղ կիրկա ընկավ, տեսնենք ինչ կիրկա է, և էֆեկտիվնես 2, այս մեկը արդեն շատ լավն է։ Ինչպես տեսնում եք, зачарованный իրեր են ընկնում, հիմա սա ենք բացում և ուղղակի փայտ։ Այդքան էլ լավ բան չկա, ամեն ինչ փայտե է ընկնում, փայտե բաներ են ընկնում։ Հիմա սա դնում ենք այստեղ, իմալով այս քանի հատը լավ բաներ կլինեն։ Եվ բացում ենք, տեսնենք ինչ է։ Եվ Ժորժան, նորից այս բանից։ Դեռ այդքան լավ բաներ չեն ընկնում։ Հիմա տեսնենք սրանը ինչ է, Откровение 1, սա այդքան էլ լավ չէ։ Հիմա սա դնում ենք այստեղ, տեսնենք էլ ինչ ունենք այստեղ մեզ։ Հիմա այսպես սա բացում ենք, և Ժորժան, նայեք ինչ եղավ, այն նորից այն նույն բանից եղավ։ Եվ հիմա սա ենք բացում Ժորժան, տեսնենք սա ինչ է, բան չտվեց։ Եվ վերջինը Ժորժան, իմալով լավ բան կլինի։ Հիմա գնանք և բացենք։ Եվ Ժորժան, նայեք ինչ ընկավ, золотой թուր ընկավ, սա շատ լավ է։ Ճիշտ է, նրանք շատ արագ են ջարդում, բայց լավ է, նայեք, հեսա գրած է բիչ, չելի, չգիտեմ ինչ է գրած, սա գրած է, նա зачарованный է, Ժորժան, գրած է облик огня 1, և այս մեկն էլ գրած է 3, ինչպես ասում եք, սա зачарованный է, դա արդեն լավ է, դա արդեն լավ է, և այս կիրկան էլ է зачарованный, էֆեկտիվնես 1 է դրած։ Իսկ այս տապորը գրած է небесная карта 2, այն մեկը 1 էր, իսկ հիմա այս, և մի հատ էլ գրած է էֆեկտիվնես 2, սա շատ ուժեղ է, սա շատ լավն է Ժորժան։ Եվ Ժորժան, այսպիսի բաներ դարձան, եթե այս վիդեոն դուր եկավ ձեզ, անպայման դրեք լիքը լայքեր և բաժանորդագրվեք ալիքին։ Եվ Ժորժան, այսպիսի վիդեո դարձավ, իմալով այս վիդեոն ձեզ դուր եկավ։ Եվ եթե ուզում եք այս վիդեոյի չորրորդ մասը, անպայման այս վիդեոյի տակ հավաքեք 15 լայք, և ես մի անգամից կնկարեմ այս վիդեոյի չորրորդ մասը։ Իսկ եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք և բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։